Վիվարո էքսպրեսի համեցիչ, մինչև 200% հետ քաշիչ։ Պարոն Հակոբյան, ներողություն եմ խնդրում ձեր նախագծի ընթացքում եմ արձագանքում, բայց ուղղակի չէի կարող չարձագանքել Արթուր Դալաքյանի վերջի ելույթին, որ ասեց գնաց։ Ինչ է նշանակում, տեսչական մարմնի աշխատողները պարապ պտտվում են։ Այդ արտահայտությունն անելս տպավորություն առաջանում, որ պարոն Դալաքյանը Հայաստանում չի ապրում։ Ուրեմն վստահաբար ասում եմ, քանի որ ի տարբերություն իրա ես Հայաստանում եմ ապրում ու ամեն օր տեսնում եմ ինչ է կատարվում, տեսչական մարմինները այս ամբողջ տարին իրենց գործառույթին զուգահեռ հսկայական աշխատանք են կատարել COVID-ի հետ կապված։ Աննկարագրելի հսկայական աշխատանք, անգնահատելի։ Վստահաբար ասում եմ, նույնիսկ արտակարգ իրավիճակների նախարարությունը իր ամբողջ ռեսուրսով չի արել այնքան աշխատանք, ինչքան տեսչական մարմիններն են արել իրենց համեստ կադրային ռեսուրսով, ունենալով քիչ քանակությամբ աշխատակիցներ, որոնք զուգահեռ իրենց գործն էլ պիտի անեն, այդ մարդիկ վերցրել են իրենց վրա այդ բեռը, հիանալի կատարել են այդ աշխատանքը, ու դրա համար ես իրենց ասում եմ շնորհակալություն։ Ի տարբերություն պարոն Դալաքյանի, ես տեսնում եմ, ովքեր են աշխատում և ինչպես են աշխատում։